Բարև ձեզ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, կառավարության նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահերթ նստաշրջան, նախաձեռնողի սահմանածորակարգով օրակարգը ձեզ բաժանված է, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման գրանցում։ Գրանցում։ Պատգամավորները շարունակում են դահլիճ մուտ գործել, նորից են գրանցվում, այն պայն երբ գրանցվում էին, մի քանի օքի իրենց աշխատասեղանների մոտ չէին դեռևս, և այսպես գրանցվում։ Եոթանասուն վեց պատգամավոր է գրանցվել, քվորում կակարոնք սկսել աշխատել, մինչ աշխատանքները սկսելը հարգելի գործ ընկերներ, տեղյակեք, որ երեք սահմանային միջադեպի արդյունքում կրկին զոհենք ունեցել, ես �